Մայր Հայաստան կուսակցություն, թերթի համար 4։ Հարգելի հետևորդներ, Միացիր, որ փոխենք։ Սիրելի վաղարշապատցիներ, մենք ներկայացնում ենք Մայր Հայաստանը, մեր հոգևոր մայրաքաղաքի ապագա ընտրությունները ունեն շատ ավելի մեծ նշանակություն, քան պարզապես տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունները։ Սիրելի էջմիածինցիներ, հարգելի վաղարշապատցիներ, Մայր Հայաստանը ներկայանում է ձեզ ներկայանալի թիմով, հստակ թե քաղաքական ասելիքով, թե կառավարչական փորձով, թե երիտասարդական ավյունով։ Սիրելի վաղարշապատցիներ, այս ընտրությունները շանս են հատկապես ձեր համար, որպեսզի առաջին կասեցումը լինի Մայր Աթոռի վրա տեղի ունեցող այս զանգվածային հարձակման։ Ողջունում ենք, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ խաղաղ օր ենք մաղթում ձեզ։ Մենք Մայր Հայաստանն ենք, համար 4-րդ քվեաթերթի։ Սիրելի վաղարշապատցիներ, ակնհայտ է, որ 21 թվականից ի վեր քաղաքացիական պայմանագիրը պարտվում է խոշոր տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ։ Երևանում չկարողանալով հաղթել, մի կերպ դավադրություններով կարողացան զավթել իշխանությունը և տեսնում ենք դրա հետևանքները. թանկացած տրանսպորտ, թանկացած կարմիր գետագծեր, բարձր կոռուպցիա, բյուջեի մսխում և զանգվածային խրախճանքներ։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Վանաձորում, ընտրված քաղաքապետին բանտարկեց։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Գյումրիում, էլի ընտրված քաղաքապետին բանտարկեց։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Փարաքարում, ընտրված ընդդիմադիր քաղաքապետը սպանվեց։ Քաղաքացիական պայմանագիրը պարտվեց Բերդում, Եւ այժմ հերթը հասել է, որ Վաղարշապատում նույնպես քաղաքացիական պայմանագիրը ծնկի գա քաղաքացու քվեի առաջ եւ հասկանա, որ իր հայրերը հաշված են եւ առաջիկա համապետական գործընթացներում քաղաքացիական պայմանագիրը որպես անցյալի մղձավանջ կմնա բոլորի հուշերում։ Դրա համար ինչ է պետք։ Անպայման մասնակցեք ընտրություններին, գնացեք ընտրատեղամաս, վերցրեք թիվ 4 քվեաթերթիկը, ձեր վճռական ոչը ասեք ՔՊ-ին եւ այոն Մայր Հայաստանի։ Այսպիսով, Մայր Հայաստան, համար 4, միացեք, միացեք։ Հարգելի վաղարշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Համար 4 քվեաթերթիկը նշանակում է դրական փոփոխություններ եւ քաղաքական կյանքում եւ համայնքի կառավարման գործում։ Նիկոլ Փաշինյանը այս ընտրություններում փորձում է տարբեր կեղծիքներ կիրառելով վերարտադրվել։ Մայր Հայաստանը օրվա տխրահռչակ իշխանության թիվ 1 ընդդիմախոսն է։ Մենք բազմաթիվ ծրագրեր ենք ձեզ ներկայացնում, որոնց կյանքի կոչման դեպքում համայնքային կյանքը զգալիորեն բարեփոխվելու է եւ առաջընթաց ապրի։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, մերժել քաղաքացիական պայմանագրին ու նրա կցորդներին եւ ի վերջո քվեարկել համար 4-ի Մայր Հայաստանի օգտին։ Քաղաքական փոփոխությունները առջևում են։ Սա լավ հնարավորություն է քաղաքական ապտակ հասցնել օրվա անփառունակ իշխանությանը եւ ձևավորել նոր արդյունավետ իշխանություն։ Մեր կարգախոսն է. «Միացիր, որ փոխենք»-ը։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Ժողովուրդ ջան, անպայման ծանոթացեք ծրագրերին։ Մենք ողջունում ենք ձեզ։ Հայր ջան, ողջունում ենք ձեզ։ Ծանոթացեք ծրագրերին, Մասնակցեք, մասնակցեք ընտրություններին, անպայման։ Էջմիածնում բազմաթիվ խնդիրներ կան։ Վաղարշապատում Առաջինը Մայր Հայաստան կուսակցության քարոզարշավն է։ Մայր Հայաստան այստեղ ներկայացված է փորձառու եւ երիտասարդ թիմով։ Մեր գլխավոր նպատակն է Վաղարշապատում ստանձնել իշխանության պատասխանատվությունը, իսկ նվազագույն նպատակն է զրկել քաղաքացիական պայմանագրին իշխանությունից, սկզբից Վաղարշապատում, հետո արդեն ամբողջ Հայաստանի տարածքում։ Վաղարշապատում շատ կարևոր ընտրություններ են սպասվում։ Ես բոլոր վաղարշապատցիներին կոչ եմ անում անկախ քաղաքական պատկանելությունից մասնակցել ընտրություններին, անպայման գնալ ընտրատեղամաս, ձեր քաղաքական դիրքորոշումը արտահայտել, որովհետև այս իշխանությունները վախենում են քաղաքական ակտիվությունից եւ բարձր ակտիվությունը ՔՊ-ի պարտության երաշխիքներից մեկն է։ Մյուս երաշխիքը, օրինակ, Մայր Հայաստանի պարագայում կարող ենք ասել, որ մենք մինչև վերջ տեր ենք կանգնելու մեր քվեներին։ Մայր Հայաստանը այստեղ ներկայանում է թե քաղաքական ծրագրով ընդհանուր, թե նաև քաղաքային ծրագրով։ Այս իշխանությունները բնականաբար ЖԵԿ-ի պետի ընտրությունների են փորձում վերածել Վաղարշապատի ընտրությունները, անտեսելով քաղաքական կոմպոնենտը, իսկ քաղաքական կոմպոնենտն այն է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որը աղետներից բացի ուրիշ ոչինչ բերելու ընդունակ չէ, փորձում է, օրինակ, իր թեկնածուին, Արգիշտիին, հեռու պահել ՔՊ-ի հետ ասոցիացվելուց, փոխարենը Արամ Զավենիչի այդ թեկնածուն ավելի նիկոլական է երևում, որպեսզի օրինակ չերևա, որ երևա, որ հենց այդ թեկնածուն է Նիկոլի թեկնածուն, դրանով իր թեկնածուին, արդեն ՔՊԱ-ական թեկնածուին, Արգիշտի Մեխակյանին զերծ պահի ՔՊ-ի ասֆալտային վարկանիշից։ Բոլորը գիտեն, որ այդ կուսակցությունը ՔՊ-ն արդեն վերածվել է քաղաքական բորոտի։ Իր հետ ասոցիացվելը արդեն պարտության խորհրդանիշ է բոլոր առումներով, թե Ալիևի առաջ, թե ասենք համապետական թիմ ընտրություններում, սպասվելիք համապետական ընտրությունների մասին է խոսքը։ Հետևաբար քաղաքականացնել այս ընտրությունները գերկարևոր են, անպայման։ Քաղաքական ակտիվությունը պետք է լինի ամենաբարձր աստիճանի։ Գյումրին դա ապացուցեց, որ ինչքան բարձր է քաղաքական ակտիվությունը, այդքան ՔՊ-ն երաշխավորված պարտվում է։ Քաղաքային թեմաներով Մայր Հայաստանը եւս հանդես է գալիս ծրագրով, որը Վաղարշապատը պետք է դարձնի այնպիսի քաղաք, որտեղ կուզենան ապրել ոչ միայն էջմիածինցիները, վաղարշապատցիները, Վաղարշապատ համայնքում միավորված համայնք է, հետևաբար մի քանի գյուղեր կան, այս համայնքներում պետք է ուզենան ապրել ոչ միայն եւ հարմարավետ լինի ապրեն ոչ միայն վաղարշապատցիները, այլ նաեւ կողքից նայողները, օրինակելի համայնքի տեսլականով ենք մենք հանդես գալիս այս ընտրություններին։ Հիմա ես կամերան թեկեմ, այստեղ հանդիպում է քաղաքացիների հետ։ Հարգելի վաղարշապատցիներ, կրկին կոչ եմ անում անպայման մասնակցել նոյեմբերի 16-ին տեղի ունենալիք Վաղարշապատ խոշոր ասված համայնքի ընտրություններին։ Ձեր քվեն բնականաբար տվեք Մայր Հայաստանին, որը համար 4-ն է այդ ցանկում, բայց այնուամենայնիվ անգամ եթե չեք ցանկանում քվե տալ Մայր Հայաստանին, ապա անպայման մասնակցեք, ընտրեք ձեր նախընտրելի թեկնածուին, քանի որ քաղաքական ակտիվությունը այս ընտրություններում շատ բան է որոշելու եւ մի հանգամանք էլ կա, որ Վաղարշապատը ինչի համար է կարեւոր, Նիկոլ Փաշինյանի եկեղեցու դեմ կազմակերպված այս արշավի շրջանակներում Վաղարշապատում պարտություն կրելը Նիկոլի համար լինելու է կարմիր լույս, գոնե ինչ որ մի պահ կանգ առնելու եւ վաղարշապատցիները իրենց ընտրությամբ միայն ընտրատեղամաս գնալով, միայն քվեարկությանը մասնակցելով կարող են կանգնեցնել այն այլանդակությունները, որը կազմակերպվում է Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի կողմից։ Հիմա մենք շարունակում ենք քարոզարշավը Վաղարշապատի, Էջմիածնի այս դեպքում Էջմիածնում ենք հիմա, մեր թիմն է։ Մենք չենք ուզում, հենց դրա դեմ ենք պայքարում, Հարգելի վաղարշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Վաղարշապատի ավագանու ընտրություններին մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Մենք ձեզ կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրություններին, մերժել քաղաքացիական պայմանագրին և ձեր քվեարկությամբ սկիզբ դնել դրական փոփոխությունների։ Մայր Հայաստանը թիվ 1 ընդդիմախոսն է օրվա իշխանության։ Մենք գաղափարական, տեսակային, քաղաքական բոլոր առումներով հակադրվում ենք օրվա իշխանությանը։ Եթե դուք ուզում եք փոփոխություններ, ապա քվեարկեք Մայր Հայաստանի օգտին։ Մայր Հայաստան, համար 4, միացիր, միացիր, ողջունում ենք ձեզ, մայրիկ ջան։ Մենք լուրջ սոցիալական փաթեթ ենք առաջարկում վաղարշապատցիներին և տրանսպորտի հետ կապված, և անվճար մանկապարտեզների հետ կապված։ Եվ երիտասարդության հետ կապված, քաղաքում Էջմիածնում, որը համայն հայության հոգևոր մայրաքաղաքն է, երեկոյան 6-ից հետո կյանքը կարծես կանգ է առնում։ Զբոսանքի վայրեր կամ չկան, կամ անմխիթար վիճակում են։ Ժամանակակից, այսպես աշխուժ սրճարանային համակարգ չկա, տեղական փոքրիկ արտադրություններ չկան, մարդկանց ստարտափերի հնարավորություններ չկան։ Այս ամեն ինչը մենք նախատեսում ենք, որ պետք է ստեղծենք։ Համայնքը, համայնքի ղեկավարությունը պետք է բոլոր նախադրյալները ստեղծվի, որպեսզի ենթակառուցվածքները զարգանան, որպեսզի տուրիզմը զարգանա, որպեսզի մենք լրացուցիչ գումարներ ներգրավենք բյուջե և կարողանանք նորմալ աշխատանքներ իրականացնել։ Այս առումով Մայր Հայաստանը շատ իրատեսական, մասնագիտական առումով բարձր որակի ծրագիր է ներկայացրել և մենք ակնկալում ենք ձեր քվեն, որպեսզի փոփոխություններ բերենք համայնքում, որպեսզի այդ փոփոխությունները հետո հասցնենք ամբողջ Հայաստանին։ Առանց չափազանցության, սիրելի վաղարշապատցիներ, սիրելի էջմիածինցիներ, ամբողջ Հայաստանը ձեզ է նայում, ձեզ է հետևում։ Մարդիկ փոփոխությունների ակնկալիք ունեն։ Մայր Հայաստանը մտել է պայքարի մեջ, ողջույն հայություն, անպայման ծանոթացեք ծրագրին։ Մայր Հայաստանը մտել է պայքարի մեջ, որպեսզի հասնի փոփոխությունների, բայց մենք միայնակ ոչինչ չենք կարող անել։ Մեր ուժը ժողովրդի միասնության և միակամության մեջ է, որպեսզի հասնենք փոփոխությունների։ Դրա համար էլ մեր կարգախոս ենք ընտրել՝ միացիր, որ փոխենքը։ Միացիր։ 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 Հարգելի քաղաքացիներ, ողջունում ենք ձեզ։ Անպայման ծանոթացեք մեր ծրագրերին, մասնակցեք ընտրություններին, որպեսզի դրական փոփոխությունների հասնեք։ Բարև ձեզ։ Ձեզ լավ օր ենք մաղթում և անպայման Մասնակցելու եք ընտրություններին։ Մասնակցելու եք։ Անպայման։ Մասնակցեք, անպայման։ Ումը կցանկանաք, բայց անպայման մասնակցեք։ Լավ մնացեք, Աստված։ Կարևորը բոլորին տեղեկացնել, որ 18-ին մասնակցել ընտրության ու իրենց ակտիվ ներգրավվածությունը ունեն։ Դե ձեզ լավ աշխատանքային ու այսպես ասած ձեր հետ հավասար աշխատել։ Ձեզ էլ մեզ էլ Լավ մնացեք։ Հարգելի վաղարշապատցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք ներկայացնում այս ընտրություններին։ Մեր ծրագրերը առանց չափազանցության մրցունակ են, բարև ձեզ, հայրություն։ Ամենակարևորը ակտիվ մասնակցել, որովհետև ձեր այս Ոչ մի բան, ոչ մի բան չենք խոսում։ Ոչ մի բան չենք Բարև ձեզ։ Էջմիածնի փողոցներում հանդիպում ենք քաղաքացիների հետ, ծանոթացնում ծրագրին, Նոյեմբերի 16-ին բավականին դրական մթնոլորտ է տիրում, չնայած փողոցներում շատ ակտիվություն չկա։ Բոլորը փոփոխությունների ակնկալիք ունեն։ Բոլորը այս օրվա տխրահռչակ իշխանությանը հեռացնելու ցանկություն ունեն։ Եվ հիմա ձեր ձեռքում է այդ փոփոխությունների բանալին։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այդ փոփոխությունների բանալին ճիշտ պետք է օգտագործել։ Ընդամենը մի քանի րոպե այցելում եք ընտրատեղամաս, մերժում եք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին, մերժում եք դրա դրածոներին, քվեարկում եք Մայր Հայաստանի օգտին և վստահ եղեք, որ մենք տեր ենք կանգնելու ձեր քվեին։ Իշխանափոխությունը Վաղարշապատում կհանգեցնի նաև հետագայում ամբողջ Հայաստանում իշխանափոխությանը։ Սա շատ կարևոր ընտրություն է։ Համայնքային կյանքի հետ կապված է։ Սրանք ինչքան ձեր կյանքը կերել են, տարբեր համայնքներում հողերը սեփականաշնորհելով, կոռուպցիայով զբաղվելով, իրանք իրանց թալանչիների ձեռը կրակն ընկնելով և նոր թալանչիներ դառնալով, մենք այս ամեն ինչին վերջ ենք դնելու։ Բարև ձեզ, հայրիկ ջան։ Մենք ձեզ խոստանում ենք, որ գերթափանցիկ կառավարում է լինելու, որովհետև ճիշտ է, սրանց կյանքը կարճ է կառավարությունում, բայց կառավարությունը հետևելու է մեզ, մեր իշխանության դեպքում, հասարակությունը հետևելու է, Մայր Հայաստան կուսակցությունը ինքը, Մայր Հայաստան շարժումը ամբողջությամբ հետևելու է իր թիմակիցների գործունեությանը Վաղարշապատում։ Հետևելու են մյուս խմբակցությունները, նույն քաղաքացիական պայմանագիրը, որը այդ ժամանակահատվածում մինչև իր վերջնական փլուզումը համապետական ընտրություններից հետո լինելու է մեր ընդդիմությունը, իրենք էլ են աչքերը չորս արած նայելու, այնպես որ դուք ավելի բարձր որակի կառավարում եք ստանալու, քան իշխանության պարագայում կլինի, որովհետև մենք շահագրգռված ենք լինելու բարձր արդյունավետությամբ կառավարել, որպեսզի ձեր քվեն ակնկալենք նաև համապետական ընտրությունների ժամանակ։ Իսկ եթե սրանք կհոխորտան, կգոռգոռան, կբամբասեն, կվախացնեն, թե իբր օրինակ կառավարությունից դոտացիան չեն տալու, դա իմացեք, որ այդ փողը Նիկոլը իր հոր բոստանից չի բերել, որ բյուջեին փող հատկացնի տեղական կամ ոչ։ Դա օրենքով սահմանված կարգով է, այդ դոտացիան, որ տալիս են, դա օրենքի պահանջ է, և իրենք չեն կարող այդ դոտացիան չհատկացնել, դա մեկ, երկրորդը, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի տեղական միջոցները ավելացնելու հնարավորություն ստեղծվի, և մենք նաև տեղական բյուջեով կարողանանք քաղաքը, համայնքը արդյունավետ կառավարել։ Ողջունում եմ ձեզ, բարև ձեզ։ Սա շատ կարևոր հանգամանք է, սիրելի ժողովուրդ։ սրանց վախացրած բաներից պետք չի ընկրկել, սրանց վարչական ռեսուրսի դեմ առնելու համար հնարավոր է բարձր մասնակցությամբ ընտրություններին, այս վարչական ռեսուրսի դեմ առնել հնարավոր է Տրանսպորտ չկա ընդհանրապես։ Հարցերը, որոնց պատասխանների սպասում, սկսած փողոցի ասֆալտապատում, վերջացրած հայտնությունների խնդիրներ, լուսավորության հարցեր, քաղաքային տրանսպորտ, սոցիալական խնդիրներ և այլն։ Այս առումով մենք մեր լուծումներն ենք ձեզ առաջարկում և ակնկալում ենք ձեր քվեն։ Այնպես որ ակտիվ մասնակցեք ընտրություններին։ Մայր Հայաստան կուսակցություն, Այսքանով ուղիղ եթերը ավարտենք, բայց մենք շարունակում ենք քարոզարշավը Էջմիածնի փողոցներով։ Սիրելի վաղարշապատցիներ, սա Էջմիածնի 7-րդ դպրոցն է։ Սա դպրոցի բակի իրավիճակն է, նայեք, տեսեք ձեր աչքով, որը որ իրանց պահած երեխաները դպրոց են գալի, սա բակի վիճակ է, սա դպրոցի բակի վիճակ է, սա մայթերի վիճակ է դպրոցում։ Թող ժողովուրդը իմանան, մեր ամեն մի խոսքը գործ է լինելու, գործ, որը որ խոստում չենք տալի, չենք գնում, չենք կորում։ Մենք լինելու ենք մեր ժողովրդի կողքին ու մեր ժողովրդի ամեն մի հարց բարձրացնելու ենք, որ ժողովուրդը իմանա։ Հարգելի վաղարշապատցիներ, դպրոցների, մանկապարտեզների հետ կապված մեր ծրագրերում կան կետեր, որոնց առաջարկում ենք անպայման ծանոթանալ։ Կրկնեմ, մանկապարտեզները դառնալու են անվճար։ Սրանք եկել են վճարովի են սարքել։ Մենք հետ ենք պտտցնելու այդ որոշումը և սարքելու ենք անվճար։ Մենք սոցիալական փաթեթ ենք առաջարկելու կանանց, ովքեր որ աշխատանքի ներգրավվածության խնդիր ունեն։ Դա կլինեն առանձին ստարտափերի տեսքով կամ կլինեն առանձին երիտասարդական ծրագրերի զարգացման տեսքով։ Մենք սոցիալական փաթեթ ենք առաջարկելու թոշակառուներին, հաշմանդամներին, պատերազմի զոհ ունեցող ընտանիքներին, ուսանողներին, որոնք կամ տրանսպորտային համակարգից օգտվելիս, կամ այլ ծրագրերից օգտվելիս կարող են ակնկալել համայնքի աջակցությունը։ Այս է դպրոցի վիճակը, այս է երեխաների, այս է իրանց պահած դպրոցի բակերը, աղբը, կանաչապատում, մի հատ դպրոցի բակում կանաչապատում չկա։ Գևորգ ջան, Դավիթն է, Գրիշան է, երկար տարիներ համայնքի ղեկավար են եղել։ Մեր ամեն մի խոսքը գործ է լինելու, մենք չենք գալու Երևան կուկուրենք գնանք, չի լինելու այս բան։ Մենք լինելու ենք ժողովրդի կողքին, ցանկացած հարց արձագանքելու ենք ու լինելու է այն որ առաջ ընթացք։ Նախկին քաղաքապետն է։ Всё։ Դե հիմա նախկին քաղաքապետը ո՞ւր է։ Այդ նախկին քաղաքապետի նույն կուսակցությունը հիմա էլ մեկին է բերել։ Նույնն են, իրանք բոլորը նույնն են։ Կարող է Ղարաբաղը։ Դե իրանց տունն է։ Դուք հաստատում եք, որ մենք Դպրոցը պիտի քանդեն։ Ինչի համար են քանդում։ 70 տարվա ֆունդամենտ եկա նայեցի շատ։ Քանդելու։ Ժորժ ջան, ամենակարևորը մասնակցեք ընտրության։ Ների տրանսպորտի վիճակից դուք էլ եք դժգոհում, որ միջքաղաքային տրանսպորտ չկա ու Հա դե դա միջքաղաքային պարտադիր է, կոմունիկացիան միջքաղաքային աշխատի։ Չեն կարող աշխատել։ Չեն կարող աշխատել։ Խնդիրն է, գիտություն է։ Իսկ քաղաքական աշխատումը համարավոր չի։ Իսկ մեզ երևի միակ քաղաքն է ամբողջ Հայաստանում, որ ավտոկայանը կենտրոնում է։ Ավտոկայանը պետք է լինի դուրսը քաղաքից, որ մնացած ավտոբուսները գան այնտեղ կանգնեն, Երևանից եւ այլ մեքենա, որ ժողովուրդը գալիս է, իշտի նստի այդ տրանսպորտը գնա հասնի իր տունը։ Եթե հակառակն եղավ, ուրեմն չի աշխատի, Իսկ ներքաղաքային տրանսպորտ կա, թե չկա։ Հիմա Բոյինն է, Չարենցավան ու դեպի Զվարթնոց, հա։ Ու Ավան բանը, ակադեմիա։ Բա ինչով են մարդիկ տեղափոխվում, բա։ Հա։ Ամեն մեքենայի պրոբլեմա չկա, բայց ամեն դեպքում հասարակական տրանսպորտը պետք է լինի։ Դրա համար պետք է պահես, դպրոցը կենտրոնն է, առաջին հաստատությունը պետք է գրվի, որ ժամին ոնց ետ գտա, որ մարդը եթե ցանկանում է դրանով գնա, իմանա, որ այս ժամին այդ մեքենան գնա, գնա։ Այս ձևի։ Եթե պիտի կազմակերպի, անի, անի, փողոցները պիտի սարքվի, որ մեքենաներ չջարդվեն, գնան։ Ջանի տեսեք։ Կարևոր է, շատ է սիրուն ծաղիկ անեց, իմ մեջ։ Դե լավ մնացեք, անպայման։ Երեխեքի համար հրապարակ չկա, ծերանոց չկա, ոչ մի բան չկա։ Կարան կազմակերպել շաբաթօրյա, որը մենք էլ իրենց հետ, մենք էլ իրենց հետ։ Այսքանով ես ավարտեմ ուղիղ եթերը։ Շարունակաբար կմիանանք, ցույց կտանք քարոզարշավի ընթացքը։ Այսքանը կհանդիպենք։